لأنه غياب. جورد نانا لوين خابلو؟ جنات نانا خابلو زبات يلين جكران إرخين لوين جي بات ونسا دهان عرابور باوم إرخينة إت هارتين مام جم منك نانا كارابات أسو بات كهان دبنك خوصلو بانكا ها بات هولوج بان شي يغل نايات دو إنش ناس لور چامارو نير بو بور تغاك يسارو Իմացա՞ր։ Եթե Լեոյի գլխին ոչ մոզեր դրեց։ Ով։ Ով։ Նանեն, ով։ Պարզվում է, այդ երեխեն, բանա, Լեոյի երեխեն չի։ Ով արդենց բանաց։ Մինչև քեզ հանդիպելու ու քո հետ շփվելը ես լրը ուրիշ մարդ էի։ Ինչքան շփվում եմ քո հետ, այնքան ամեն ինչին այլ կերպ եմ նայում։ Ուրեմն միգուցե պետք չի իմ հետ շփվել։ Ու շա կանգ առնել։ Ջուլին Մոստամիջյան։ Ջուլին։ Հա, Բաքու մամուշի կանգնած ուստի։ Ինչ ես մամայի ու Լեոյի հեռախոսի մեջ հետևող ծրագիր գցել։ Այն նույն ծրագիրը, որը նաև գցել էր նամեի հեռախոսի մեջ։